19-րդ դարը համարվում է գոլորշու, ինչպես նաև էլեկտրականության դար։ 20-րդ դարը անմիջապես անվանեցին ավիացիայի դար։ Գիտության համաշխարհային գանձարանում կան շատ անմահ գյուտեր, որոնք մի ամբողջ դարաշրջան են կազմում։ Այդպիսի խոշոր գյուտերից են հեռուստատեսությունն ու լուսահեռագիրը։ Գունավոր հեռուստատեսության, տեխնիկայի այդ գրավիչ և զարմանահրաշ հեռանկար ունեցող բնագավառի պատմության մեջ կա հանիրավի մոռացված մի փաստ։ 1908 թվականի մարտի 31-ին Բերլինի կայսերական արտոնագրային բյուրոն Հովհաննես Աբգարի Ադամյանին տվել է հեռավորությունից էլեկտրականության միջոցով տեսապատկեր ընդունիչի գյուտի համար արտոնագիր։ Փաստորեն, Բերլինի համալսարանի երիտասարդ գիտաշխատող Հովհաննես Ադամյանի այդ դարակազմիկ գյուտով էր դրվել հեռուստատեսության, մասնավորապես գունավոր հեռուստատեսության նախահիմքը։ Հովհաննես Ադամյանի կենսագրությունից։ Ծնվել է 1879 թվականի փետրվարի 5-ին Բաքվում։ Նրա հայրը Աբգար Սահակի Ադամյանը ազնվական ընտանիքի զավակ էր, աշխատում էր նավթարդյունաբերության ոլորտում։ Սակայն նրան այդ զբաղմունքը այնքան էլ չէր գոհացնում, երաժշտությունը ավելի էր գրավում։ Ազատ ժամանակը սիրում էր ջութակ նվագել։ Մայրը Մարգարիտան բնատուր, նուրբ ճաշակով օժտված, ազատամիտ կին էր, իրեն ամբողջովին նվիրել էր երեխաների դաստիարակության և նրանց հուսալի ապագա ապահովելու գործին։ Նա իր ամուսնու հետ միասին ընտանիքում ստեղծել էր նախանձելի ներդաշնակություն։ Տանը հաճախ կազմակերպում էին երաժշտության դասեր, ընտանեկան համերգներ, որտեղ պատանի Հովհաննեսը ելույթ էր ունենում Հեղինե ու Եվգենիա քույրերի, հետագայում հրաշալի դաշնակահարների համբավի արժանացած, ինչպես նաև կրտսեր եղբոր, երաժշտության ապագա պրոֆեսորի, ճանաչված երաժշտագետի, Երևանի պետական կոնսերվատորիայի առաջին ռեկտոր Արշակի հետ։ Հովհաննեսին միշտ էլ հրապուրել է երաժշտության կախարդական աշխարհը։ Այնշտայնն ասում էր, որ իր ողջ կյանքի ընթացքի ու իր գիտական գործունեության վրա որպես հոգեհունչ գործոն մշտապես ներազդել է արվեստի, հատկապես երաժշտության նկատմամբ տածած սերը։ Հովհաննեսի մոտ դեռևս Բաքվի ուսումնարանում սովորելու ընթացքում էր ձգտում առաջացել դեպի իմացությունն ու արարչությունը, այդ տարիներից էլ նրա մեջ սկսել էին գիտական մտածողության ծիլեր արձակվել։ 1889 թվականին 20-ամյա Հովհաննեսը մեկնում է Գերմանիա և ընդունվում Մյունխենի համալսարան։ Մեկ կիսամյակ սովորելուց հետո տեղափոխվում է Շվեյցարիա և մինչև 1901 թվականի վերջը սովորում է Ցյուրիխի համալսարանի փիլիսոփայության ֆակուլտետի քիմիական բաժնում։ Ադամյանը, որպես պրպտող գիտնական փորձարար, հիմնավորապես ձևավորվել էր Բերլինի համալսարանում, ուր և ստացել էր ինժեներ էլեկտրիկի դիպլոմ։ Նա աշխատանքային գործունեությունն սկսել էր հեռագրի միջոցով պատկերի հաղորդման խնդրով զբաղվող Բերլինի համալսարանի պրոֆեսոր Արթուր Կորնի ղեկավարած լաբորատորիայում։ 1907 թվականի հունիսի 11-ին Ադամյանը Բերլինի կայսերական արտոնագրային բյուրոյին է ներկայացնում իր գյուտը։ Դա հեռավորությունից տեսապատկեր հեռարձակող և ընդունող համակարգ էր, որի էկրանի վրա արտացոլվում էին հեռարձակված երկգույն, սպիտակ և կարմիր տեսապատկերներ։ Ընդ որում, յուրաքանչյուր գույնի հեռարձակումը կատարվում էր կապի առանձին գծով, գույների միաժամանակյա ցուցադրումով։ Դրա համար հաղորդող սարքի մեջ տեղադրվում էր սելենային երկու էլեմենտ։ Դրանցից մեկը միացվում էր Գեյսլերի գազալուսային խողովակին, որն արձակում էր սպիտակ գույն, մյուսը կարմիր գույն արձակող խողովակին։ Առաջին խողովակը թափանցիկ էր և տեղադրվում էր կարմիր գույն լուսարձակող խողովակի առջևի մասում։ Այդպիսի կառուցվածքը միաժամանակյա հեռարձակման հնարավորություն էր ընձեռում, քանի որ սպիտակ գույն արձակող խողովակը չէր խանգարում նրա միջոցով ճառագայթվող կարմիր գույնին։ Ադամյանը պատկերը առանձին տարրերի բաշխելու համար օգտագործել էր իր կողմից փոփոխության ենթարկված պտուտակավոր դասավորությամբ անցքեր ունեցող Լ. ինժեներ Նիպկովի սկավառակը։ Մեկ սկավառակի դեպքում կապի երկու գծերի միաժամանակյա օգտագործումը հնարավոր էր լինում միայն այն դեպքում, երբ պատկերի տարրերը սելենային ֆոտոէլեմենտի վրա ընկնում էին հաջորդաբար։
Գույների հեռարձակման միաժամանակյա սկզբունքը կիրառվում է նաև այսօր։ Այդ հիմքի վրա ստեղծված երկգույն պատկեր հաղորդող սարքը փորձարկվել էր Բերլինի համալսարանում, որտեղից Հովհաննես Ադամյանին հաջողվել էր աշխարհում առաջին անգամ էլեկտրական կապի միջոցով 600 կիլոմետր հեռավորությունից հեռարձակել երկգույն պատկերներ։ Այդ աննախադեպ գիտափորձը նա բազմիցս կրկնել էր իր գործընկերների, լրագրողների և պաշտոնատար անձանց համար։ Այն ժամանակվա թերթերը, ամսագրերը, գիտական հանդեսները բազմաթիվ հոդվածներ են նվիրել Ադամյանի գյուտին։ Իհարկե, Ադամյանի սարքը չէր կարող ցուցադրել բնական գույների ողջ բազմերանգությունը, նա այդ բարդ խնդիրը լուծեց ավելի ուշ և փայլուն ձևով։ 1908 թվականին Ադամյանի գյուտը միաժամանակ ճանաչել են Գերմանիան, Ֆրանսիան, Անգլիան և Ռուսաստանը։ Այդ մասին են վկայում այդ երկրների կողմից Ադամյանին տրված արտոնագրերը։ Պետք է ասել, որ 19-րդ դարում գյուտարարները հիմնականում սահմանափակվում էին նախագծեր, սխեմաներ կազմելով։ Ադամյանին հաջողվում էր իր մտահղացումները անմիջապես գործնականում իրականացնել։ Իդեպ նա առաջինն է կիրառել էլեկտրոնային փոխարկիչի միջոցով գունավոր պատկեր հեռարձակելու սկզբունքը։ Ընծմին Ադամյանի համար կարևորը տվյալ գյուտի ոչ այնքան արդյունքն էր, որքան սկզբունքը։ Ադամյանին պատկանող շատ կարևոր փաստաթղթեր, գծագրեր, ինչպես նաև հիմնական սարքավորումները, որ պահպանվում էին Մյունխենում, լրիվ ոչնչացվել են Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին քաղաքի ռմբակոծությունների ժամանակ։ 1913 թվականի հունվարի 19-ին Ադամյանը Բերլինում գրանցել էր իր նոր գյուտը՝ միջանկյալ կլիշեն, որը նա առաջարկել է օգտագործել լուսահեռագրի բնագավառում։ Միջանկյալ կլիշեի շնորհիվ լուսահեռագիր կարելի կլիներ ուղարկել շատ արագ օրվա ցանկացած պահին։ Բերլինում ապրած տարիներին Ադամյանը հաճախ էր հանդիպումներ ունենում այնտեղ բնակվող կամ այցի եկած անվանի հայրենակիցների հետ։ Նա այստեղ էր ծանոթացել մեծ երգահան Կոմիտասի ու հայ պոեզիայի նահապետ Ավետիք Իսահակյանի և այլոց հետ։ Նրանց միասին հաճախ կարելի էր տեսնել սրճարանում, մշակութային զանազան միջոցառումների, նաև Ադամյան քույրերի համերգների ժամանակ, որոնց կատարողական արվեստը բարձր գնահատականի է արժանացել ոչ միայն Եվրոպայում, այլև աշխարհի մյուս երկրներում։ 1913 թվականի վերջերին Հովհաննես Ադամյանը մշտական բնակություն հաստատելու նպատակով տեղափոխվում է Սանկտ Պետերբուրգ։ Այստեղ, ինչպես Բերլինում, նա կազմակերպում է անձնական լաբորատորիան և շարունակում զբաղվել իր հիմնական գործով։ Սանկտ Պետերբուրգում մենք փնտրեցինք ու Տոլստոյի 3 հասցեում գտանք այն բնակարանը, որտեղ հանգրվանել է Ադամյանը և նրա նախկին հարևաններից մեկին, որը ջերմ հիշողություններ էր պահպանել իր նշանավոր հարևանի մասին։ Ադամյանին ճշմարտացի բնութագրելու համար ցանկանում եմ նշել նրա բնավորության յուրահատկությունը, արտակարգ հետաքրքրությունը ոչ մի բանի հանդեպ անտարբեր չէր, նրան հետաքրքրում էր ամեն ինչ։ Ինձ թվում է, որ Ադամյանի համար կարևորը հայտնագործության պրոցեսն էր, նպատակին հասնելու ձգտումը։ Շաբաթ օրերը նա քիչ էր զբաղված լինում, ազատ ժամանակը նվիրում էր երեխաներին, որոնց շատ էր սիրում։ Հաճախ մեր տան մեծ բակի երեխաներին նա հրավիրում էր իր մոտ և ժամերով զբաղվում նրանց հետ, կազմակերպում էր տարբեր զվարճալի խաղեր, նվագում էր, նկարել էր սովորեցնում։ Պահպանվել են մանկական հոգու մեծ գիտակ, գրող Կառնեյ Չուկովսկու և Հովհաննես Ադամյանի միջև կայացած նամակագրությունից որոշ հատվածներ։ Չուկովսկու նամակից. Կյանքի նկատմամբ ակտիվություն ցուցաբերող երեխան իր ամբողջ բանավոր խոսքը կառուցում է բայերով, ուստի իմ դոդիրը վերից վար լցված է բայերով, իսկ ածականներին հայտարարվել է բոյկոտ, քանի որ միայն այդպիսի խոսքն է իսկականից հասանելի դառնում երեխային։ Ադամյանն այդ առիթով պատասխանել է. Ինձ թվում է, որ ձեր փաստարկները մասնակի են ճիշտ, որովհետև որքան ես եմ նկատել, աղջիկների բառապաշարում գերիշխում են ածականները, իսկ տղաների մոտ բայերը։ Ընդհանրապես, ըստ իմ դիտարկումների, աղջիկներն ավելի շատ ուշադրություն են դարձնում առարկայի որոշակի հատկության վրա, իսկ տղաները՝ գործողության։
Տարեց տարի Ադամյանին հետաքրքրող մասնագիտական հարցերի շրջանակը գնալով ընդարձակվել է, իր մեջ ներառելով լուսահեռագրի, շարժվող պատկերի հեռարձակման խնդիրները։ Այդ տարիներին նա Ռուսաստանում ստացել է 21 արտոնագիր, այդ թվում լուսահեռագրային պատկերի հաղորդման սարքի և այսպես կոչված միջանկյալ կլիշեի համար, որի օգնությամբ կարելի էր լուսազգայուն ժապավենի վրա պատկեր վերարտադրել։ 1918 թվականին Ադամյանը հրապարակում է տարածության վրա պատկերի հաղորդման վերաբերյալ մի շարք հոդվածներ, իսկ շուտով ձեռնամուխ լինում ավելի պարզ գործող մոդելի ստեղծման աշխատանքներին։ Իսկ մինչ այդ նա ապագա սարքի մոդելի նախագիծը ներկայացրել էր Լենինգրադի գիտական հասարակայնությանը։ 1922 թվականի հուլիսի 24-ին Պետրոգրադի նահանգային գործկոմի նախագահության հասցեով գրություն էր ստացվել ժողովրդական կրթության բաժնից, որտեղ գրված էր. հաշվի առնելով գիտական առումով նշանակությունը և կարևորությունը Պետրոգրադի նահանգային կրթության բաժինը անհրաժեշտ և նպատակահարմար է համարում պաշտպանել Պետրոգրադի նահանգային գործկոմի նախագահությունը Ադամյանի ներկայացրած խնդրանքը, նրան 500,000 ռուբլի հատկացնելու վերաբերյալ, որն անհրաժեշտ է պատկեր հեռարձակող սարք նախագծելու և պատրաստելու համար։ Ադամյանի հասցեով մեկը մյուսի ետևից կարծիքներով ու եզրակացություններով նամակներ են ստացվում։ Ծանոթացա ձեր հայտնագործությանը, գտնում եմ, որ դա խնդրի ամենահաջողված լուծումն է։ Պրոֆեսոր Մաքսիմովիչ։ Գաղափարը հետաքրքիր է, ցանկալի է, որ գյուտարարը այն իրականացնի գործնականում։ Պրոֆեսոր Կավալենկո։ Ավելացնենք, որ Սանկտ Պետերբուրգում Ադամյանի սև և սպիտակ տեսապատկեր հեռարձակող և ընդունող սարքի շնորհանդեսը մեծ հաջողությամբ է անցել և այն համարվել է նոր քայլ հեռուստատեսության զարգացման գործում։ Ահա թե այդ կապակցությամբ ինչ կարծիք է հայտնել ռուս ճանաչված ֆիզիկոս, հեռուստատեսության բնագավառի կարկառուն դեմքերից մեկը, պրոֆեսոր Բորիս Ռոզինգը։ Քաղաքացի Ադամյանի ցուցադրած փորձը գտնում եմ շատ հետաքրքիր և որպես առաջին լուրջ նվաճում։ Պետք է հուսալ, որ քաղաքացի Ադամյանին անհրաժեշտ սարքավորումներ ապահովելու դեպքում նա կկարողանա ստեղծել ճշգրիտ պատկերներ հաղորդող սարք։ Սակայն այն վիճակում, որ այսօր սարքը գտնվում է, կարող է ծառայություն մատուցել, ցուցադրելով տարածության վրա իրական պատկերի տեսանելիության սկզբունքը։ Իզվեստիա թերթը 1922 թվականի մարտի 17-ին գրել է. ավելի նշանակալից գյուտերից կարելի է նշել տարածության վրա պատկերի հեռարձակման բնագավառում Հովհաննես Ադամյանի գյուտը։ Բերլինում բնակվող քրոջը Հեղինեին Ադամյանը գրել է. Սիրելի Հեղինե, գրում եմ գործերիս մասին, ինչպես քեզ հայտնի է իմ նախորդ նամակներից, իմ սարքի մոդելը ցույց տվեց իմ գյուտի հիմքում դրված սկզբունքի ճիշտ լինելը, բայց գործնական սարք պատրաստելու համար գումար է պետք, որը ես չունեմ, և գիտնականների տունը, և թե փոստի և հեռագրի պետական կոմիսարիատը հնարավորինս օգնեցին ինձ, որի համար ևս անչափ շնորհակալ եմ։ Իսկ այժմ ինձ օգնության է գալիս ժողովրդական տնտեսության խորհուրդը։ Երբ ստանամ անհրաժեշտ գումարը, անմիջապես կպատվիրեմ երկրորդ արդեն գործող մոդելը։ Գծագրերն արդեն պատրաստ են։ Չնայած որ ինձ աշխատանքի են հրավիրում Գերմանիա, բայց ես սիրում եմ իմ հայրենիքը և ցանկանում եմ, որ առաջին գործնական փորձերը այստեղ իրականացվեն։ Ադամյանը տաղանդավոր և բազմակողմանի զարգացած անձնավորություն էր։ Նրան հետաքրքրել են ոչ միայն տեխնիկան, այլև արվեստը, մշակույթը, պատմությունը։ Ակադեմիկոս Վիկտոր Համբարձումյանի հուշերից 1925 թվականից մինչև 1929 ինձ վիճակվեց ապրել միևնույն նկարանում Հովհաննես Ադամյանի հետ։ Այնպես որ մենք ամեն օր համարյա իրար տեսնում էինք և հնարավորություն ունեինք խոսել տարբեր հարցերի մասին։ Ու պետք է ասել, որ Ադամյանը չափազանց կենդանի, կենսուրախ, կատակասեր մարդ էր և նրա հետ միշտ ոչ միայն հետաքրքիր էր, այլ և հաճելի էր գործ ունենալ։ Պետք է ասեմ, որ հենց այդ ժամանակաշրջանը նրա ստեղծագործական, գյուտարարական աշխատանքի ամենաայնպես եռուն շրջանն էր։ Եվ հաճախ, երբ որ վերադառնում էի դասախոսություններից, ժամանակի ուսանող էի,
նա կիսում էր ինձ հետ իր վերջին արդյունքները, աշխատանքի արդյունքները եւ իր եզրակացությունները։ Պետք է ասել, որ նա անսահմանորեն նվիրված էր այն հիմնական գործին, որով զբաղվում էր։ Դա ուրեմն հեռուստատեսության հարցը էր։ Զարգացնելով դեռևս 1907 թվականին գունավոր հեռուստատեսության վերաբերյալ իր գաղափարները, Ադամյանը ավելի ու ավելի է մոտենում տարածության վրա գունավոր պատկերների հեռարձակման գործնական իրականացմանը։ 1925 թվականի փետրվարի 25-ին նա գրել է. «Լուսահեռագրի նորագույն նվաճումները մեզ ավելի են մոտեցնում տարածության վրա տեսնելուն»։ 1925 թվականի մարտին Ադամյանը ժամանում է Երևան։ Պետական համալսարանում պրոֆեսոր Ռոտինյանի նախաձեռնությամբ ստեղծված հատուկ լաբորատորիայում Ադամյանը փորձարկում է աշխարհում առաջին եռագույն պատկեր հաղորդող եւ ընդունող օպտիկամեխանիկական սարքը։ Սարքի հիմքում ընկած էր Նիպկովի սկավառակը, որի պտուտակաձև դասավորությամբ եռագույն անցքերը իրարից գտնվում էին հավասար անկյունային տարածության վրա եւ պատկերը տարաբաժանում էին առանձին տարրերի, ճառագայթային մասնիկների։ Սկավառակի առաջին անցքը պատված էր կարմիր, երկրորդինը կանաչ, երրորդինը կապույտ գույնի լուսաֆիլտրերով։ Եթե կադրում երևում էր գունավոր պատկեր, ապա սկավառակի մի պտույտի ընթացքում ստացվում էր եռագույն, կարմիր, կանաչ, կապույտ անդրադարձում։ Լույսի ճառագայթները, անցնելով սկավառակի անցքերի միջով եւ թափանցելով ֆոտոէլեմենտների մեջ, շղթայում առաջացնում էին պայծառ ազդանշաններ, որոնք հաջորդաբար փոխում էին իրենց գույները։ Հետո առաջացած տեսաազդանշանները անցնում էին ռադիոհաղորդիչ համակարգ։ Ընդունող սարքի մեջ տեղադրված էր նույնանման սկավառակ, որի օգնությամբ երեք գույների սինթեզից ստացվում էր ամբողջական գունավոր պատկեր։ Ընդունող սարքը էկրանի վրա էր փոխանցում գունավոր նկարներ, գծապատկերներ, որոնք հաղորդվում էին համալսարանի հարևան լաբորատորիայից։ Ադամյանի գյուտը ուրիշի գաղափարի ընդօրինակում կամ եղածի կատարելագործում չէր, այլ ինժեներական մտքի փայլուն արգասիկ, իր գաղափարի հրաշալի մարմնավորում։ Ադամյանը իր սարքն անվանել է հեռատես։ Արևմուտքում առաջին անգամ գունավոր պատկեր հեռարձակել են 1928 թվականին Լոնդոնի Ջեյմս Բերտի ղեկավարած լաբորատորիայում։ Ադամյանի վերջին աշխատանքներից էին Նիպկովի սկավառակների համընթացությունն ապահովող ավտոմատ սարքը եւ ժապավենի վրա գրանցված պատկերը վերարտադրող սարքը։ Մասնագետների կարծիքով հեղինակը ստեղծել էր տեսամագնիտոֆոնի նախատիպը։ Այս գյուտերի արտոնագրերը հեղինակին տրվել էին ետմահու։ Ճակատագիրը չարագուշորեն ընդհատեց հայ ժողովրդի տաղանդավոր զավակի ստեղծագործական նոր ծրագրերի իրագործումը, բայց նա մնաց որպես գունավոր հեռուստատեսության արարիչ։ Ադամյանը մահացել է 1932 թվականին Լենինգրադում։ 1970 թվականի հունիսի 30-ին նրա աճյունը տեղափոխվել է Երևանի քաղաքային Պանթեոն։ Հայաստանում միշտ վառ են պահում մեր ժողովրդի արժանավոր հայորդու հիշատակը։ Նրա անունով կան դպրոցներ, փողոցներ, Հայաստանի հանրային հեռուստատեսության նախասրահում տեղադրված է նրա կիսանդրին, իսկ ամենամեծ ստուդիան կրում է Ադամյանի անունը։ Դրանից հետո անցել է մոտ համարյա 60 տարի, եւ դրա համար ճիշտ դժվար է հիմա պատկերացնել, թե որքան մենք առաջ են գնացել այդ բնակավարում այն ժամանակ հետ համատած, բայց ես մինչև հիմա էլ զարմացած եմ մնում, թե ինչպես Ադամյանը տեսնում էր հեռվում այն հեռանկարը, այն մեծ կիրառությունները, որ կունենա այսօր հեռուստատեսությունը։ Ահա ինչու տեխնիկայի պատմության մեջ, ինչպես նաև առասարակ հայ ժողովրդի պատմության մեջ Ադամյանի անունը կմնա ընդմիշտ։ Ադամյանի գաղափարները այնքան բեղմնավոր էին,
որ բազմիցս իրենց զարգացումն են ունեցել խորհրդային եւ արտասահմանյան գիտնականների մի շարք աշխատանքներում եւ մինչեւ անցյալ դարի 60-ական թվականները գործնականում օգտագործվել են Խորհրդային Միության, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Անգլիայի գունավոր հեռուստատեսության համակարգերում։ Իդեպ, տիեզերքից գունավոր պատկերներ հաղորդելու եւ ստանալու որպես պարզագույն եղանակ կիրառել են Ադամյանի գունավոր պատկեր հեռարձակման օպտիկա-մեխանիկական համակարգը։ Հովհաննես Ադամյանը իր նոր գաղափարներով ու սկզբունքներով բավականին առաջ էր անցել համաշխարհային տեխնիկական մտքից։ Ցավոք, գիտնականին բախտ չէր վիճակվել ապրել այն ժամանակները, երբ նրա գաղափարները ունեցան փայլուն զարգացումներ եւ մարմնավորվեցին ժամանակակից հեռուստատեսության մեջ, դառնալով միլիոնավոր մարդկանց կյանքի ուղեկիցն ու անբաժանելի մասը։ Thank you.